Հայկիսեր ու թիմին գուպար ազգային ավանդական խաղերում ակտիվ մասնակցելու համար։ Շնորհակալագիր։ Շնորհակալություն։ Հաջորդը Գանձասար թիմին։ Շուշի թիմին։ Դիզակ թիմին, որը վաստակել է 22 միավոր։ Ջրաբեր թիմին։ Հիմա խնդրում եմ ուշադիր։ Իրականում ես պատկերացրել եմ այսպես, որ լինելու է շատ թեր, և շնորհակալ եմ ձեզ այսպիսի առողջ մրցակցության համար։ Եվ այսպես երրորդ մրցանակային տեղը գրավել Ասկերանի Նշխար թիմը։ Եկեք ողջունենք մեր ընկերներին, 21 միավոր, որի համար պարգևատրման համար այստեղ ենք հրավիրում Դավիթ Ղուկասյանին, մեր ժյուրի անդամ, Etsap çıktı. Երկրորդ մրցանակային տեղը Արցախ թիմին։ Պարգևատրման համար նորից Դավիթ Ղուկասյան։ Շնորհակալություն։ Այստեղ հրավիրեմ նաև Զինա Գասյանին։ Զինա Գասյանը կպարգևատրի առաջի տեղ գրաված ՍՈՍ թիմին։ ՍՈՍ թիմ։ Գրավել են 10 միավորով, առաջի հաղթանակային տեղ են գրավել։ Տարիքային մեծ խմբի համար, պարգևատրման համար այստեղ եմ հրավիրում ևս Զինային։ Երրորդ մրցանակային տեղը Շուշիի Հարսանիք Լեռներում թիմն է գրավել։ Հաշչորս միավոր։ Պատվավոր երկրորդ տեղը գրավել է Ասկերանի բեպ թիմը, ժյուրի անդամ Նարեկ Ավետիսյան, ուրան, կբախշում։ Այս օրերին, երբ որ մեր մանուկները, երեխաները հիմնականում տարված են համակարգչային խաղերով, բակային, փողոցային խաղեր չեն խաղում, և մեր ավանդական շատ մարզական ձևեր, ինչու չէ նաև ռազմամարզական ձևեր, արդեն մտնում են հուշերում։ Որպեսզի այդ խաղերի նկատմամբ սեր առաջացնենք, նորից երեխաները սկսեն ավելի ակտիվ կյանք վարել, դուրս գան հեռախոսների մեջից, համակարգիչներից,
նպատակահար մեր է, որ նմանատիպ միջոցառումներ ավելի շատ անցկացվեն։ Եվ այսօր ուրիշ ձեզ շատ գոհ եմ, առողջ, առողջ մրցակցություններ, բավականին թեժ պայքարեր, եւ շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին, որ կարողացել են այսպիսի միջոցառում կազմակերպել, ոչ թե մայրաքաղաքում կամ շրջկենտրոնում, այլ այնպիսի մի գյուղում, որը պետքա հույս ունեմ, որ վերականգնվի, նորից դառնա բնակելի գյուղ, մեր տեղ, ներքին տեղահանված գյուղացիների շնորհիվ։ Այսօրվա խաղերը մեզ տվեցին նոր-նոր ընկերներ, այսօրվա խաղերի մեջ մեկ տեսանք այն ամենը, ինչ ապրում, ինչ ապրել են մեր ապուպապերը։ Այսօրվա խաղերից ամենաշատը սիրեցի լախտին, լախտի ժամանակ ավելի շատը, ավելի շատ էի հուզվում, քանի որ ամեն վարկյանի նրանք կարող են վերցնել այդ լախտը։ Լախտից հետո մի փոքր ստացա վիրավորանքները, բայց այդ ամենը պետ չնկճեց, որպեսզի հաղթենք լախտի մրցույթում։ Որ շրջանից ես, թիմի անունը։ Ես մասնակցեցի Մարտակերտի շրջանից, Մարտակերտի քաղաքից, մեր թիմի անունն էր Ջրաբերդ։ Ինչու Ջրաբերդ? Քանի որ Ջրաբերդը Մարտակերտի խորհրդանիշն է, եւ մինչև Մարտակերտը կար ընդամենը 5 մելիքություն, Մարտակերտը կոչվում էր Ջրաբերդ։ Իսկ Բերդ ամրոց նման բան կա այդ անունով։ Այո։ Ինչ տեղ եք գրավել։ Տեղ եք գրավեցինք 4-րդ մրցակցությունը, 4-րդ տեղը։ Տեղը շատ է, հարմարերը չէ եղել այստեղը, բայց տեսա այն, եւ ինչա դուր եկավ։